Мы хотим жить себе в мире и спокойствии. Но наше желание только, к сожалению, недостаточно. Так вот я и говорю, что ну тогда хорошо, давайте, коль мы организация, защитим, сделаем так, чтобы не было войны после того, как отдать. Но это уже мы должны решить. Вплоть до того, что... Делаете? Понимаешь, вот тут твоя позиция слабовата. Мне как? Моя может, позиция слабовата? Да. Почему? Нет, ну, я не отдам всем районам, потому что ты потом против меня начнешь воевать. А тут конечно. Сразу... А если не начнет? Конечно. А что значит, если не начнет? А если начнет? А почему просто так отдавать? Я не понимаю. Как просто так? Ну, он заплатит. Заплатить. Он тебе предлагал 5 миллиардов на первом этапе, если ты уже... Пусть я ему даю 6 миллиардов, пусть он откажется от этого. Все же задачи, если бы ты сказал, я отдаю 7 районов, не хочешь признавать? Вот вы тут с россиянами умные, давайте 20 тысяч туда, чтобы стабилизировалась обстановка, и мы бы никуда не делись, и все бы вместе решали эту проблему. Но ты не хочешь ее решать. Александр, это мое мнение, говорю тебе как друг. Послушай, пожалуйста. Я не могу этого делать. Почему? Потому что эти 7 районов было завоевано 5000 ребят, которые там погибли. 5000 человек там погибло. Ну и что? Ну если для тебя, ну и что для... Нет, так у нас с ним погибло 30 миллионов. И что? Мы что, сегодня с немцами воюем? Во-первых, у нас не меньше погибло, только 30 тысяч погибло за Беларусь. Գնել Սարգսյանը Facebook-յան իր էջում գրում է. Խնդրում եմ բոլոր ընկերներիս եւ խոհեմ քաղաքացիներին Արցախի եւ արցախցիների հետ կապված նեղացկոտ արտահայտություններ եւ որոշ խունտաների ժամանակին կազմակերպած ակցիաներ մեջ բերելուց զերծ մնան։ Հասկանում եմ բոլորիդ, բայց նաեւ հասկանանք, որ այս պահին դա վնասում է համահայկական տրամադրություններին եւ կարող է վնասակար հետևանքներ առաջացնել։ Անկախ ամեն անձի գործունեությունից Արցախը եղել է, կա ու լինելու է հայկական։ Արցախը ամեն հայի հայրենիքն է, և ես վստահ եմ, որ ցանկացած պարագայում մենք սա գիտակցելով պատրաստ ենք մեր եղբայրների անվտանգության և իրավունքի համար թեև ու թիկունք լինել ու միասնական պայքար մղել։ Մեր թշնամին մեր միասնությունից ուղղակի սարսափում է։ Եվս մեկ անգամ խնդրում և աղաչում եմ, մի տրվեք այնպիսի զգացումների, որոնք կարող են մեզ վնասել։ Դա նույնպես շատ դեպքերում հաշվարկվում է թշնամու կողմից և օգնում ռազմավարություն մշակելու հարցում։ Շահարույա, Պուտինի խոսքի մեջ հետաքրքիր բան կար, շնորհակալություն էր հայտնում Նիկոլ Փաշինյանին և նաշիմ արմյանսկիմ դրուզյամ։ Այս մեկ տարվա աշխատանքի համար շնորհակալություն է հայտնում Հայաստանի Նիկոլ Փաշինյանին, ասում է, «Ի նաշիմ արմյանսկիմ դրուզյամ»։ Ովքեր են այդ արմյանսկի է դրուզյա։ Էդի քոչարյանական են զանգվածնա, որ այս մի տարի մուտի տարեց ռուսական շահերը Հայաստանում պարտադրելու։ Ահա թե ովքեր են այդ արմյանսկի է դրուզյա, Պուտինի արմյանսկի է դրուզյան։ Իրանցելա համ Նիկոլ Փաշինյանին ի պաշտոն է շնորհակալությունը հայտնում, արարողակարգային շնորհակալություն։ Եվ սերդեցնի շնորհակալությունը հայտնում բանը, քոչարյանական մուտիլովշիկներին, արմյանսկի դրուզյա, որոնք ես մի տարին աշխատեցին հոգուտ Ռուսաստանի, բրախելով Հայաստանի Հանրապետության սուվերենության հարցը։ Էլի ինձ դետալներ կա, որոնց չեմ ուզում հիմա անդրադառնամ, բայց եկեք արձանագրենք, всё սանկցիաները Հայաստանի Հանրապետության նկատմամբ Ռուսաստանի կողմից սկսված են։ Հայաստան, հա, ու մեկ էլ բազմաթիվ։ Եվ մեկ էլ բազմաթիվ ելույթներում էլի Հայաստանի հետ կապված խոսքեր գնում ճանապարհների ապաշրջափակման մասին։ Անընդհատ Հայաստանին հիշեցնում են այդ ճանապարհների ապաշրջափակման մասը։ Ադրբեջանին չեն հիշեցնում, որ սահմանները չպետք է խախտի։ Հայաստանին հիշեցնում են, այսինքն են Մեղրի Միջանցքի թեման դուրս չի եկել։ Մեղրի Միջանցքի թեման շարունակում է մնալ օրակարգում։ Դուրս չի եկել այդ թեման։ Անընդհատ դա են հիշեցնում, որ դու պետք է տաս միջանցք, ռուսին պետք է տաս։ Ռուսը դա ուզում է։ Այնտեղ հանդիպումներում Սոչիում բան գլուխս էս տմտմբաստում է, երբ որ Նիկոլ Փաշինյանը դեմ է տալիս, որ այդ միջանցք բան չի կարա լինի։ Բայց էլի տողատակում իրանք բոլոր մակարդակներով, Լավրովն էլ, Զասնել, չգիտեմ, այնտեղ բոլորը, Պուտինն էլ,
բոլորն էլ այդ բանն են խոսում։ Տրանսպորտի կոմունիկացիաների ռազ բլոկիրովկա, ոնց որ թե Հայաստանն է բլոկիրովկա արել։ Այսինքն Հայաստանը ասում է, բացում եմ, հենա պոստերը դնում եմ, անցակետերը դնում եմ, բացում եմ, եկեք, անցեք, գնացեք, ասում են, չէ, պտիտ էլի ռազ բլոկիրովկա անես, այսինքն ավելին են ուզում, քան այս պահին Հայաստանը ասում է, առաջարկում է, որ կանի, ավելին են ուզում, իսկ ավելին ինչն է, ավելին մեղրին է, հարազատներս։ Հիմա այսպեսով արձանագրենք սանկցիաները Հայաստանի նկատմամբ սկսել են։ Երեկ Նիկոլ Փաշինյանը այդ հապ հրճակագիրը չստորագրեց, փառք ու պատիվ, բայց այսքանով կինոն չի պրծում, սա ընդամենը մի պուճուրիկ էպիզոդ է։ Վերկացեք, պարոնայք, իշխանականներ, էլի են հավաստի աղբյուրով սլիվ կանեք, թե բացահայտ վեր կգենաք և կասեք, էլի եմ ասում, ընդ մարդիկ, ովքեր հաճախ այս տեսակ հարցերը լուսաբանում են, վերկացեք ու ասեք, հատկապես Նիկոլ Փաշինյան, վերկաց ու բես տեղյակ պահի ինչ է կատարվում, վերկաց ու ասա, այդ քո տնտեսական աճբան, այդ մուտիլովքեն մենք գիտենք ինչ է, ձեն չենք անում, որովհետև հասկանում ենք երկիրը նեղ դրության մեջ է, բայց այդ տնտեսական աճի մուտիլովքեն այսօր ժողովուրդը ավելի ֆինանսապես խնդիրների մեջ է, քան ստե մի տարի առաջ։ Ես հետ ասում եմ որպես ժողովրդի հետ աշխատող և ֆինանսական հարաբերություններ ունեցող անձ, առևտուր անողներին, առևտրականներին հարցրեք, ձեզ կասեն, ժողովրդի ֆինանսական վիճակը ինչ ձևի է, ինչ աստիճանի է, դրսից եկած փողերի, չգիտեմ, այս բանը, Ռուսաստանից եկած ժողովրդի, բանկային, չգիտեմ ինչ մանիպուլյացիաների և գների թանգացման վրա տնտեսական աճ են ստացել, այնը դրել են տնտեսական աճ։ Ժողովուրդ, մենք հասկանում ենք, որ մենք մեծ քաքի մեջ ենք, դա հասկանում ենք, էլ այդ ձև բռնելը չկա, վերկացեք ու շիտակ ասեք ինչ է կատարվում, մենք էլ մեր գլխի գալիքն իմանանք, պետք է կոնսոլիդացվել, կոնսոլիդացվենք, ամերիկացիք ինչ են ասում, ամերիկացիքի հետ ինչ ենք կարում անենք, վերկացեք, խոսացեք։ Ես ես ինչ եմ բարձրաձայնում, եթե մտածում եք, որ դուք չեք խոսա, իշխանականներ, Նիկոլ Փաշինյան, եթե դուք մտածում եք, որ դուք չեք խոսա, ու մենք անգիտության բախտավոր կապրենք, ոչ, մենք չենք կարող ապրել անգիտության բախտավոր, մենք ջոգում ենք, որ բոլորս միասին քաքի մեջ ենք, այնպես որ վերկացեք ու ասեք, էդի ինչ մասշտաբների է ու ինչ պետք է անենք, որպեսզի դրանից դուրս գանք, դրա ակնկալում եմ, սպասում եմ այդ ելույթներին, հապ կերեք դեմեր տվե, Հայաստանը չստորագրեց, սանկցիաներն սկսել են, մարդիկ իրանց մաշկի վրա դա զգում են, ոչ օֆիցիալ, բայց սկսել են, այնպես որ